Սիրելի գյումրեցիներ, հարգելի ընտրող, Մայր Հայաստան դաշինքը այս ընտրություններում ներկայանում է Գյումրու ընթացիկ կառավարման և հեռանկարային զարգացման ծրագրով։ Ազատ տնտեսական գոտու ստեղծման և հարկային ռեժիմի թեթևացման առումով ազատ քաղաքի կարգավիճակ սահմանելու մեր առաջարկը ստորագրահավաքի ժամանակ արժանացել է ավելի քան 7700 գյումրեցու հավանությանը։ Մենք պարտավորվել ենք լսելի դարձնել գյումրեցիների ձայնը և դառնալ պահանջատեր վերը նշված ծրագիրը կյանքի կոչելու համար։ Գյումրու կառավարման ղեկը ստանձնելու պարագայում մենք հետևողական ենք լինելու, որպեսզի մեր քաղաքը դառնա Հայաստանի բիզնես մայրաքաղաք, ազատ տնտեսական գոտու ներդրման և ազատ քաղաքի կարգավիճակ ստանալու միջոցով։ Հայաստանի մշակութային մայրաքաղաք, դե բնական է, էլ ինչ մայրաքաղաք կարող էինք ունենալ մենք, Հայաստանի զբոսաշրջության մայրաքաղաք։ Վերը նշված նպատակներն իրագործելու համար անհրաժեշտ են ինչպես տեղական, այնպես էլ համապետական մակարդակի փոփոխություններ, այսինքն ՔՊ-ի իշխանազրկում։ Մայր Հայաստանը հանձնառու է ժողովրդի քվեն ստանալու դեպքում հետևողականորեն հասնել դրանց։ Ինչ վերաբերվում է քաղաքի ընթացիկ կառավարմանը, ապա մեր ուշադրության կենտրոնում լինելու է բոլոր հրատապ խնդիրները, որոնց լուծումները մենք հաստատ ունենք։ Սկսած բյուջեի արդյունավետ կառավարումից մինչև ասֆալտապատում, թափառող շների խնդրի լուծումից մինչև քաղաքային տրանսպորտի աշխատանքային ժամերի ավելացում, կանաչ տարածքների ավելացումից մինչև պատմամշակութային արժեքների պաշտպանություն, քաղաքի լուսավորությունից մինչև զբոսաշրջության աջակցություն, խելացի քաղաքի մոդելի կիրառումից մինչև աղբահանության կառավարում։ Մեր առաջնային քաղաքական խնդիրներից է բնականաբար քաղաքացիական պայմանագրի իշխանազրկումը։ Առավելագույն նպատակը քաղաքի կառավարման ղեկը ստանձնելը։ Մենք հավատում ենք, որ գյումրեցու քվեով կարող ենք կյանքի կոչել մեր ծրագիրը։ Գյումրիում փոփոխությունները կբերեն համապետական փոփոխությունների։ Նիկոլ Փաշինյանի պարտության քայլերթին մենք պետք է սկիզբ դնենք գյումրեցիներով։ Հենց որ դա արեցինք, կարող ենք հանգիստ խղճով շարունակել գլուխ գովալ։ Գլուխ ունենք, կգովանք։ Մեր թասիբն ու արժանապատվությունը հենց այդտեղ է պետք է ցույց տալ։ Պետք է մերժենք Թուրքիայի առաջ դռները բացող և ադրբեջանական օրակարգով շարժվող այս իշխանությանը և սկիզբ դնենք նոր կյանքի։ Կյանք, որտեղ չի լինելու թշնամանք, ատելություն, պառակտում, որտեղ գլխավոր հարցերում կլինենք միասնական, որտեղ անվտանգությունն ու խաղաղությունը կլինեն իրական, այլ ոչ թե կեղծ։ Մայր Հայաստանը գյումրեցուն ներկայանում է իր անբիծ թիմով, պրոֆեսիոնալ ծրագրով և ազգային դիմագծով։ Մեր քաղաքապետի թեկնածուն Կարեն Սիմոնյանը հաղթող տեսակ է, ու մենք հավատում ենք, որ ստանալու ենք գյումրեցու աջակցությունը։ Մենք Գյումրիում ու Հայաստանում ուզում ենք փոփոխություն բերել և ունենք գյումրեցու աջակցության կարիքը։ Դրա համար էլ ասում ենք, հարգելի գյումրեցիներ, գյումրեցի, միացեք, որ փոխենք, միացեք, որ փոխենք։ Շնորհակալություն։